Բարի երեկո ձեզ, մի քիչ հավաքվենք այսպես, այսօրվա լայվը հիմա եմ սկսում, մի քիչ սովորաբար ավելի ուշ եմ սկսում, որտեղ նոր վերջացավ այդ լայվը, ընդհանուր գտնում եմ, որ ավելի լավա չհանդիպեր, կբացատրեմ ինչու, ողջունում եմ բոլորիդ, մերսի, որ միանում եք, ջերմ բարևներ բոլորիդ, բոլոր միացողներիդ, ողջունում եմ, հուսամ ոչ մի բան չմոռանամ, որտև ես ընդհանուրը միշտ տեսնելու եմ այդպես իր բոլոր հատկանիշներով, չեմ անջատելու այս կամ այն խնդիրը, ես չեմ ունենալու 5-4 րոպե անոց լայվեր, տեսնում եմ ինչ-որ այդպես 5-4 րոպե անոց, 6 րոպե անոց լայվեր են անում, իբրև թե փորձելով Եվրոպայից ինչ-որ այդպես նոր կարծիքներ ստեղծել, չի կարող մարդը լինել գրագետ, տեղյակ լինել գեոքաղաքական գործընթացներից, հասկանալ իրավական պետության հիմքերը ու ինչ-որ այդպես 4 րոպեով փորձել Եվրոպահայերին համոզել գնալ ինչ-որ հիմար հանրաքվեի, հանրաքվեն իսկապես, հիմարագույն գործունեությունը ես դրան անպայման կանդրադառնամ, գտնում եմ, որ Թավիշը աննախադեպ հոգեվարքի մեջ է և Թավիշի դեմ պետք է աննախադեպ արշավ սկսել, որովհետև հայտարարություն է, իսկապես հասելա գագաթնակետին, այսօրվա հանդիպումը վկա Ալիևի հետ, ես գտնում եմ, որ նաև վաղուց ենք անցել այն Ռուբիկոնը, երբ որ բոլորը ասում եք, բա ինքը միջազգային մարմիներում, երբ որ գնում ամեզ ներկայացնում է, ոչինչ, ինքը մեր վարչապետն է, մենք իրան օգնենք, չգիտեմ ինչ, ես հենց նոր տեսա, Մամեդյարովի հրճկվող, լրճկվող, ծիծաղից, ցնցվող մարմինը նստած առաջին գծում, նայումա այդ տուֆտալոգիային, որը լսումա, ես չեմ տեսել, որպեսի Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի խոսքերի դիմաց նստած ադրբեջանական ինչ-որ մի անձնակազմ, իրեն թույլ տա, նույնիսկ բերանի մի անկյունով ժպտա կամ ինչ-որ այդպես կամահրանքով դիտարկի։ Դրա համար է շատ կարևոր եղել, որ մենք ունեցել ենք Արցախյան նախագահներ, որովհետև Թուրքի հետ պետքա խոսա, Թուրքի հետ խոսալու պրակտիկա անցած, ընդ որում վառոդի հոտով ամեն ինչով ու լապատկայով թուրքերի սատկացնելու փորձ անցած ղեկավարությունը։ Քանի դեռ մենք ունենք պատերազմական իրավիճակ, թշնամին չի թաքցնում, որ մեզ պատերազմով է սպառնում, ոչ մի դեպքում հետ չի կանգնում, իր համառայշությունից Ալիևյան, բռնապետական, բոլոր էլեմենտներով, մենք գործ չունենք նստելու այնտեղ խաղալու ինչ-որ շվեդական դեմոկրատիա, կամ մենք գիտեք փոքր երկրներ կան այնտեղ, օրինակ Լյուքսեմբուրգ, Էստոնիան, Դենմարկը ու մեկ էլ Շվեդիան, որ իրանք այտենց փոքր երկրներ լինելով ոչ մալինքի такие страны, которые вдруг стали такие очень важные, իրանք այտենց իրանք կազմակերպել են մի հատ քաղքենի պլեբիստիտներով հավաքվեք ռադեգեք Եվրոպայից այլանդակներ։ Եղավ խուճուճ, ստեկո արբանյակները չեն անցնել, որտև այս խայտարակությունը, որը կատարվում ամենք Եվրոպայում ապրելով տեսնում ենք, մենք երբեք չենք ապրել, նման ցածրագույն մակարդակ երբեք չի եղել, երբեք մեզ այսպես չեն նսեմացրել։ Եթե դուք որոշել եք ձեր մեծագույն ներդրումը կատարել ազգի ամենամեծագույն տգետության շերտ ներկայացնող հատվածի վրա, դա չի նշանակում, որ դեմոսը այդ աստվածաշնչի մեջ հիվանդ խենթացած խոզերի պես գնալու ենք մենք էլ անդուդին ծնգնենք, ով որ պլեպսա, ով որ օխլոսա, չգիտեմ, որ գեղերում եք ապրում, ուզում եք Եվրոպայի գեղերում ապրեք, ով որ գեղցի է, տեղները նստելու եք ու լսեք, թե մենք ձեզ ինչ ենք ասում, մենք պետք է ձեզ ասենք։ Ու ամեն գործոն այս օրերուն կատարված բոլոր իրադարձությունների գործոնները եկան իրենց կուլմինացիոն պահը ապրեցին այս հիմարի, այս տախտկալի ելույթներում, որտեղ նորից չզերփազատվեց ինչ որ մամուլ ցիտելու արգումենտի ֆակտից օրինակաբերում 21-րդ դարում, երբ որ մենք ունենք ամբողջովին իրավական հիմնավորմամբ կատարված հետազոտություններ, որոնք կատարվել են Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի օրոք, եւ մենք ունենք հսկայական գիտական բազա, և նման գործերում իրեն պետք է խորհրդականներ լինեն նույն Անժելա Էլիբեկովան և նույն Կարեն Բեկարյանը, և նույն խորհրդական պետք է լինի այս գործում իրան Ռոբերտ Քոչարյանը և նույն Սերժ Սարգսյանը և նույն Դավիթ Շահնազարյանը։ Զզվել ենք ձեր Թավիշից, զզվել ենք ձեր կարճատեսությունից, գեոքաղաքականությունը չհասկանալուց, զզվելի է, ոչ մի անգրագետ մասը չբերեք առաջին էջ, չդնեք, մեր պետությունը ձեր դեղին մամուլը չի, չի կարելի ամեն կեղտ ու փալաս բերել դնել առաջին էջ ու դա մեր վրա սաղացնել որպես պետականական ինչ-որ տենց նոր, ինչ էր ասում ապուշը, մինի հեղափոխություններ բանակցության պրոցեսում, ով է ձեզ այդ բանը թույլ տվել, հիմարներ, յուվելիրնի մարդիկ աշխատել են ԱԱՑ-ով, ՊՆ-ով, ԱԳՆ-ով, Արցախի ամբողջ հանրապետությունով,
Որ դուք էս ամեն ինչը օգտագործեք, ես մի քանի կետեր եմ էսպես դրել, որ այսօր անդրադառնամ, բացի այս հիմարի ելույթից, ես գտնում եմ, որ ելույթի մասին բոլոր կուսակցությունները անպայման պետք է հատ առ հատ անդրադարձները իրականացնեն, հատ առ հատ ներկայացնեն, որովհետև այս տխմարի նման բենեֆիսներից առաջ մենք ունեցել ենք դատական իշխանության դեմ հարցակում միմիայն այն շարժարիթով, ըստ որի մենք պետք է ազատվենք պատմական կարծրատիպերից, ըստ որի մեր ամբողջ բանակցային գործընթացի 30 տարիների ձեռքբերումների փորձը պետք է գնա նետվի աղբաման, ինչ-ատե մի հատ չինքնահաստատված պլասկաստոպ դեղին մամլո լրագրող շարքային, ուզում է ինքն իրան ինչ-որ միջազգային արենայում հաստատված զգա, չի ստացվելու, ինքը չունի այդ փորձը, ու դա ակներև է, հերիքա մեզնից ծաղրի առարկա սարքեք, երկու անգամ պատերազմ հաղթած ազգից դարձնեք այսենց մի հատ պարտվող, ոնց որ մուրա խաղաղության համար, խաղաղությունը չեն մուրում, արա, ոչ է գնացեք հանդիպեք, ոչ է հետները նստեք խոսացեք, ինչ ես գնում հանդիպում խոսում, նախ սկսեմ զինվորի ողբերգական մահվանից ու այն հանգամանքից, որ մենք ունեցել ենք խաղաղ ժամանակահատվածում մոտ 13 զոհ, ու այս ամենը, որ շրջանառվում է, ես այսօր որոշակի ինտելիգենտ կլասի տենց բաներ եմ կարդում, որ վայ ոնց կարելի է մեր բանակն է, եկեք այսինչ բանի մասին չխոսանք, այնիչ բանի մասին չխոսանք, եթե դուք ուզում եք բանակը պաշտպանած լինել, եւ նախ եւ առաջ ուզում եք կանխել ցանկացած նման գործողություններ բանակում, դուք առաջին հերթին պարտավորված եք բարձրաձայնել եւ խոսել, երբ որ մեզ թավշյա իշխանությունը բաժանեց սևի եւ սպիտակի, երբ որ բանակը եւս բաժանվեց նախկինների եւ նորերի, եւ այն ինչ որ այս դեղին մամլո երկու ժուրնալիստներ անվանեցին նախկին, դուք բոլորդ բոլոր մտավորականներով հանդերձ եւ նաեւ ընդդիմության այսօրվա ներկայացուցիչ կուսակցություններով հանդերձ անվանեցիք ամբողջապես նախկին, ամբողջապես կողմ գնացիք կազմակերպմանը, ոչ մի պետություն չի կարող կառուցվել, երբ որ կամավոր հիմունքներով դիմում է կազմակերպման ճանապարհին, դուք թերագնահատեցիք ինչ է նշանակում դասալիքների իշխանություն, ես հատուկ անդրադարձեր եմ կատարել ներկայացնելով ճերմակ տան կարևորագույն լոբիստների, Կովկասի գծով մասնագետների հոդվածներ Կարնեգի հիմնադրամում, որտեղ իրենք ասում են, որ այս իշխանության լավագույն կրեդոն այն է, որ այստեղ նստած են մարդիկ, ովքեր որևէ հարաբերություն չունեն Արցախի ազատամարտի հետ, դուք հարգելի մտավորականներ չխոսեցիք բանակի մասին այդ ժամանակ, թե նման հայտարարությունը ինչ կնշանակի բանակի մասին, դուք լրեցիք, երբ որ ազգ բանակ ծրագիրներ քայքայվում, երբ որ արժե զրկվում էին նրա հեղինակներ Սեյրան Օհանյանը եւ Վիգեն Սարգսյանը, դուք լրեցիք, երբ որ արժե զրկվում էր գեներալ հերոս Լևոն Մնացականյանը, եւ խուճուճի քիմքի վայելքից ելնելով Լևոն Մնացականյանի պես կարևոր գեներալին վերցնում ռակիրովկայի են ենթարկում, այսօր էլ Արցախում մի նստի, դու վերկաց գնա չգիտեմ որտեղ նստի, ընդեղից գնա չգիտեմ որտեղ նստի, այսօր Լևոն Մնացականյանը Արցախի ոստիկանապետն է, նախընտրական փուլում գտնվող Արցախի ոստիկանապետն է, եւ ձեր թավիշը շարունակում է սպառնալ իրեն հարցաքննություններով, եւ դուք լրում եք, դուք լրեցիք, երբ որ Անդրանիկ Քոչարյան նախկինած նախկին Լևոն Տեր-Պետրոսյանի ձախ գրպանի թաշկինակը հայտնվեց պաշտպանական եւ անվտանգության խնդիրների հանձնաժողովում, ազգային ժողովում, եւ խոսեց ինչ որ Նյուրնբերգի մասին, խոսեց այն օրվանից հետո, երբ որ Նիկոլը Գերմանիայում առաջին անգամ հանդիպման գնալով համեմատեց իր թավշյա նոր Հայաստանը Գերմանիայի հետ, հետ պատերազմական Գերմանիայի հետ, որը ենթարկվում է կապիտուլացիայի, դուք չտարակ անհրաժեշտ զուգահեռները, դուք բոլորդ հրաժարվեցի գեոքաղաքականության հիմնական կոնցեպտներից, այն է, որ հաղթող երկիրը, պատերազմը հաղթած պետությունը նաե թելադրում խաղաղության կանոնները պարտված կողմին, եւ չանդրադարձակ այն ժամանակաշրջանին, որ այդ նախկին Լևոն Տեր-Պետրոսյանի ջեբից դուրս տրած նախկին Անդրանիկ Քոչարյանը չեն կարող ղեկավարել նման հանձնաժողով, քանի որ այ այդ Լևոն Տեր-Պետրոսյանը չլսելով կարևորագույն գեներալներին օրվա գնացել եւ ստորագրել էր զինադադարի համաձայնագիր կապիտուլացիայի փոխարեն, ինչի հետևանքով մենք ունենք մեզ տանջող շրջափակում 83% սահմանների, գումարած եւս մեկ պատերազմ ապրիլյան եւ գումարած կարող է լինել եւս նոր պատերազմ, դուք չեք տվել դրա արժանի գնահատականը ժամանակին, դուք չտվեցիք արժանի գնահատական, երբ որ
Վարչապետի կինը չունենալով որևէ համապատասխան պաշտոնատար այսպես դիրք, որովհետև երկրի առաջին դեմքը նախագահն է, առաջին տիկինը նախագահի կինը, ոչ թե Աննա Հակոբյանը, երբ որ նա հայտարարեց, որ մեր զինվորները մահացել են հանուն ոչինչի, երբ որ նա Մեհրիբանին կանչեց մուղամ լսելու Շուշիում, երբ որ նա հայտարարեց, որ քանի որ իր տղան է գտնվում Արցախում առաջնագծում, ուրեմն Լևոն Մնացականյանին պետք է վերցնել ստեղից ընդեղ տանել, պետք է Վիտալի Բալասանյանի մեքենան կանգնացնել Երևանի փողոցներում, իրան ինչ որ այսպես հրամայականներ տալ, հավաքել, դուք լրեցիք, լրեցիք, երբ որ ասեց պետք է սպիտակ շորեր հակած շեխիդների մամաներին փաթաթվեք, լռում եք, երբ որ ինքը հայտարարություններ է կատարում, ինչ որ ՀԿ-ի անունից, բայց պետական մակարդակով, այսինքն կանայք հանուն խաղաղության միջազգային նախաձեռնությունը, որը ավերջ չունի մեր պետական ռազմավարության հետ, դուք լռում եք. Դուք լրացիք այն ժամանակ, երբ որ գնդապետ, փոխգնդապետ, բարձրաստիճան մակարդակի զորավարների, հրամանատարների, պաշտպանության նախարարության համակարգում այնպիսի պայմաններ ստեղծեց ձեր թավիշը, որ ստիպած լքեցին, օրինակ, իրանց բերեցին Ավինյան տիկո հունարենլիքը բարեր կերպարին, որը նստի ու պաշտպանության նախարարության ակադեմիայում լեկցիա կարդա թավշի ու դեմոկրատիայի մասին. Չկա բանակ, որտեղ կա դեմոկրատիա, կա նորմալ հիերարխիա. Եվ եթե ինչ-որ երևույթների էլ պետք է արձագանքել, դրանք պետք է իրականացնել այնպես, որպեսի բարոյական մտնոլորտը բանակում դրանից չտուժի։ Նման մտնոլորտի վերաբերյալ կոչեր և նախազգուշացումներ կատարել է գեներալ Նորակ Տեր-Գրիգորյանը, ում դեմ բաց էին թողել ֆեյքա զոմբիկական լիքը հաշիվներ, ովքեր արվոտից իրիկուն հայհոյում էին իր հասցեին։ Դուք լրում եք այդ ժամանակ ևս։ Դուք լրել եք այնքան ժամանակ, դուք լրել եք, էլ չգիտեմ, էլ որը թվարկեմ, երբ որ դասալիք և դասալքության համար բանտում վերընկած ինչ-որ կերպար, որ իրականացնում է ամերիկյան հատուկ ծառայությունների գործունեություն Հայաստանում Արման Բաբաջանյան, հայտնվում է ինչ-որ զորագնդում, որտեղ ծառայող տղաները պետք է իր առջև պատիվ պահեն ու ինչ-որ այտենց պատիվ սենց բռնեն, իր առջև ինչ-որ շարք կանգնեն, ինքն էլ բերել է ինչ-որ դեմոկրատիա, ինչ-որ բարեփոխումներ բերի հայկական բանակում։ Գորբաչովյան էրա տեսած, ժամանակաշրջան տեսած, 90-ականներ տեսած մտավորականները իրավունք չունեին գլրելու։ Այսօր բոլորը դուրս եք եկել, սենց էլի վդրուկ ատկուդնի վազմից, հանկարծ որ օ չի կարելի մահվան դեպքերի մասին խոսալ այսքո մենքոմ։ Իսկ դուք խոսեք այն ժամանակ եւ այն ձևով, որպեսի կանխեք նման մահերը, որովհետեւ փողոց փակածները այսօր մտել են բանակ։ Դուք չեք նկատել տրոյական զին ոնց է շարժվում։ Ձեզ պետք է մերժել Սերժին ու դրա հետ միասին մերժել ամբողջ բանակցային նվաճումները, որտեղ բանակի հարցում եւ արտաքին հարաբերությունների հարցում եւ ավանդագության խնդիրների հարցում ՀՀԿ-ն ճիշտ գործունեություն է իրականացրել ու հոյդանը լավ արել հետները համագործակցել է։ Այնինչ որ ճիշտ էր, այնինչ որ գործում էր, չի կարելի սարույցին գրել, որովհետև Խուճուճն ու Նիկոլը տենց են ուզում, որովհետև դուք ուզում եք թողեք թող աշխատեն, որովհետև իրանք նոր են, իրանք նոր չեն, իրանք 90-ականների by-product են, նոր չեն ու իրանք որպես ընդդիմություն պատասխանատու են եղել պետականության առջև այնպես, ինչպես այսօր բոլորից են այսպես պահանջում։ Դուք լրում եք, որ այսօր Ալիևյան պատվիրակության մեջ Մյուխենում գտնվում է այն ադրբեջանցի հատուկ ծառայության աշխատողը, որը մտավ Միլանում հայկական եկեղեցի, ասեց հայերը դուք են ցեղասպանել։ Ու նաև լրում եք, որ դրան բռնելու փոխարեն, դրան հերացնելու փոխարեն, ինչ որ այսպես հայտ ներկայացնելու փոխարեն կանխավ հայկական կողմի անունից, ինչ որ բողոքի ակցիա այսպես ներկայացնելու փոխարեն, մեր ամբողջ ԱԱՑ-ն կամ ՀԿՑ-ն այսօր Նարեկ Սամսոնյան բռնելով է զբաղված, որովհետև Նիկոլի աղջիկը սիրում է իկրա, ուսաղ աշխարհը այդ գիտի։ Որտեղ է ձեր մտավորականությունը, այս երևույթները ինչի չեք կանխում։ Մենք 2.7 միլիոն ազգ ենք, որտեղ գունավոր հեղափոխությունը կատարվել է արևմտյան մոդելի ամբողջ ինֆոտեխնոլոգիաների մեթոդաբանությամբ։ Դա նշանակում է, որ անընդհատ այս բավականին ոչ պատահականորեն ընտրված երկու մեդիա գրագետի թե այս երկու կերպար կերպարուհին, հա, այս մարդու կնիկը, որ եկել են մեզ իշխելու, իրանց այտենց ընտրել են, որ մեզ բոլորիս պահեն իրանց խմբագրատանը, իրանց սենսացիաներին այսպես գերի, իրանց բոլոր մուտիլովկաները, այս ամեն ինչ դուք գեներալների ինքնասպանություններից եք լսել ու լրել եք, դուք տեսել եք ինչպես է Թավշյա իշխանությունը առհամարում, ամբողջովին արհամարում Կուտոյանի հոգեհանգստյան արարողությունը, արհամարում թաղման օրը։ Ինչի՞ չեք խոսում այդ ժամանակ։ Դուք այցելում եք առաջնագծեր, գնում եք զինվորների մոտ, մտավորականներ, որ այսօր ստատուսներ եք գրում սրաները հասցեին։ Ես մեկ տարուց ավելա խոսում եմ ամեն օր, որովհետև գտնում եմ, որ սա մեզ տանում է դեպի պատերազմ ու ես հասկանում եմ ինչ է կատարվում տարածաշրջանում։ Դուք ինչի՞ չեք պայքարում։ Դուք ձեր առաջնագծի պոստերը ինչի՞ չեք պահում։
Դե լավա, չէ՞, մի հատ ուրիշ աղջիկ, թող մի հատ դուրս գա խոսա, մի տեղից ընդեղ Նարեկ Մալյանը կխոսա, մի տեղից Նարեկ Սամսոնյանը, մի տեղից ադեկվատները Արցախի մի գյուղ կվերցնեն ինչ-որ բան կանեն, դուք Երևանի թայֆեն եք, չորոշացներդ։ Չեզոքության բարձրագույն ամբիոնից մեզ բոլորիս բարոյահոգեբանական խրատանի կարդացող էակներդ։ Ու մեզ եք կարդում, որտեղ մենք լսող տեսակն ենք։ Մենք լսում հասկանում ենք ինչ է կատարվում։ Դուք ինչի Պողոսներ ինչ եք բացատրում, Գլենդելի Քիսոյին ինչի՞ չեք բացատրում, ձերվերով, չի՞։ Ինչու՞ չեք միանում ու բացատրում, եթե նույնիսկ դուք դմդմպու եք գորացել, քայլել եք ու խափնվել եք, մտեք այդ իրավիճակի մեջ, որ դուք ունեք այսօր հրաշալի հնարավորություն ձեր արած սխալը վերականգնելու համար։ Որտեվ ես չեմ կարծում, մենք նայենք այսօրվա Ալիև Փաշինյան հանդիպումը ու ունենանք ուրիշ կարծիքներ դրա մասին։ Դուք լրել եք, շարունակաբար լրել եք։ Դուք պետք է տեսնեք Արծրուն Հովանիսյանի հարցազրույցը, դուք պետք է տեսնեք Պաշտպանության նախարարությունում մեր տղաները ոնց են ցանկանում այդ մի բանը հեռու պահել ձեր թավշյա ապուշություններից։ Սևուս Սպիտակի ով ա բաժանել, ով ա ինձ տվել այդ յարլիկները, ով ա ինձ հայհոյանքներ գրել, ես իրանց հայհոյանք գրել եմ, չեմ գրել, ես իրանց ոչ մի բան չեմ ասել, իրանք են գալիս իմ տուն մտնում, իրանք իրավունք չունեն դա անելու, դուք լրել եք, երբ որ իրանք մարդկանց տների առջև ծաղկեպսակներ, դագաղներ են դարել, մտավորականներ, այս բոլորը տեսնում եք որպես լուրվ կաներ, հետո գալիս է ինչ-որ այս մի հատ ողբերգական դեպքն ա կատարվում, ու այսպես դուրս է գալիս, հանկարծ ես սկսում եք բոլորին ասել, որ չի կարելի սրա համար, սրա մասին խոսել, կարելի է ու պետք է, ոչ թե դրա մասին խոսել, ձեր պահվածքի մասին ա պետք խոսել։ Սենց չենք անում, վախենում ենք նախկինները հետ գան, ես ուզում եմ նախկինը հետ գա, նստի Ալիևի դեմը, որտեվ ես չեմ ուզում հրճվող ծիծաղող Մամեդյանը տեսնել ոչ մի բանակցային գործընթացում։ Ես չեմ ուզում լրող սփյուռքահայ մտավորականություն տեսնել, որոնց շարքերից դուրս են գալիս գիտելիքների, այսպես ակնհայտ պակաս ունեցող կերպարուհիներ, որոնք ակնհայտորեն վարձկաններ են, դուրս են գալիս ու էշեշ դուրս են տալիս, ու ասում են գնացեք վարեք սրանց, նրանց սպանեք մորթիկ դրանց նավիսիլիցը, տենց իրանց կախեք տենց հրապարակի վրա, քեզ կախեն Փարիզում հրապարակի վրա, տենց բան իրավունք չունեն ասելու, ուր է հայկական կազմակերպությունները ու համայնքները։ Որտեղ է մեր լոբիստական հակահարված այս բոլոր երևույթներին, ուր է մեր հայկական ամբողջական երամիասնական սփյուռք Հայաստան Արցախ ռազմավարությունը։ Ինչի մտավորականներ դրա մասին չեք խոսում, նրանք են ովքեր լայվերս լսում են, ինչ-որ հատիկ, որ իրանց օրակարգին այսպես ծառայում է, վերցնում եք դրանից ամբողջ շոու եք սարքում, գնում եք ինտերվյուներ եք տալիս, ինչ-որ պես հոտվածներ եք գրում, գործի անցեք, գործի անցեք, ես իմ գործելու ձևն ա ու ես աշխատում եմ ու լավ եմ անում եմ։ Մեկդ մեզ խրատներ չկարդա, երբ որ դուք ամիսներով լուր եք, դուք վերջին մարդն եք, որ պետք ակակ ինչ-որ մեկի վրա խրատ կարդաք, ու պետք է խոսել այն ժամանակ այն վայրերում, որտեղ գեներալը չի կարող, գեներալը ու պաշտպանության համակարգի աշխատող իր առաջնային խնդիր իր բանակի պատրաստակամությունը պահելն է, ուրեմն որ այսքան դիմանում են, այդ վակխանալին, որ Երևանի փողոցներում ա տիրում, այդ խենթանոցը, որ մարդկանց ուղեղներում ա իրար ատող, հլը որ այսքանն է պահում են, երևի փառք պետք ա տակ Աստծոն, որ ես ամիսներով ձեզ ներկայացնում եմ, սորոսականները ինչ կապ ունեն, կոնֆերանս հավաքեն, ինչ-որ ժողով հավաքեն ու խոսան, թե մեր ԱԱՑ-ն ու պաշտպանության նախարարությունը ինչպիսի բարեփոխումներ պետք անցնեն, կակոնիպուց սակունցիկ, կակոնիպուց դանչիկ, ուր այդ մտավորականությունը, թե տենց ինքը տենց կեղտ է, իրա մասին հոտ ու չեք խոսել, ու դու կտենց ավելի վեհ, ավելի բարձր, տենց կգնաք ոտը ոտին կգցեք, աստում շլվար մի երկու բան կխոսակ, ընդացիվ էլի, տենց ձեր միսյան ավարտածը։ Սա է պատերազմի դաշտը, մենք հիմիկվանից պետք է կռվենք, այլ ոչ թե սպասենք, որ բանը գահասնի սարդարապատին։ Չի կարելի այս LGBT ֆենոմենին թույլ տալ, որ մեր երկիրը տանի երկու հաղթանակից հետո բերի այս խայտառակ զզվելի մակարդակով Վիեննայի, Սանկտ Պետերբուրգի, Ժնևի համաձայնություններից ոչինչ չասեց։ Չխոսեց Արցախի ինքնորոշման իրավունքի կարգավիճակի ու կարգավիճակի ճանաչման վերաբերյալ, պարտադիր, որ Ադրբեջանը պետք է ճանաչի այդ կարգավիճակը։ Չխոսեց, որ արդեն Արցախի ժողովուրդը իր հանրակրվեն կատարել է, իրականացրել է։ Չխոսեց Սումգայիթ Բաքվի ջարդերի մասին։ Լեգիտիմացնում է Ղարաբաղի այսպես կոչված ադրբեջանական համայնքը։ Էլ որ սխալը, էլ որ սխալը, այդ պոպուլիզմի սկսեց ինչ-որ Տիգրան Մեծից խոսալ, ինչ-որ եսի միջից, ես որ մեկին անդրադառնամ, մեր կաթակավորը, ու տգլորա, ոնց դուք ինձ ասում եք իրա հակու կապը պես նկարագրի, տգլորա ժողովուրդ ջան, ինչի նկարագրեմ, բոբիկա, տգլորա, ամեն ինչը,
Body language-ը մի հատ նայեք, այդ հաղթած ժողովրդի լիդերի body language-ը, Իսկ հակված բան, տիպը ես քեզ խաղաղություն եմ բերում, ինչի՞ չես վերցնում, բերեմ քեզ խաղաղություն, դամ վերցրու, էլի վերց խնդրում եմ, էլի, ես քեզ խաղաղություն եմ բերել։ Քանի դեռ կրկնում է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի բանաձևերը, մի քիչ օքեյ էր։ Մեկ էլ եկավ, այ այդ պահը ֆիքսեք, ու խոսեց, որ 30 տարի բանակցությունները դոփել են տեղում, դա նշանակում է ինքը չի ուսումնասիրել հայկական կողմի բանակցային նրբությունները, որովհետեւ ինքը ի սկզբանե սառույցին գրած ունի Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ժամանակվա ձեռքբերումները, ինչի իրավունքը ինքը չունի։ Հա, բայց իրան էլ իշխանության են բերել, որ ինքը տես տարանջատի, սրանք նախկիններ են, իրանց բանակը գցում ենք մի կողմ, իրանց բանակցությունները գցում ենք մի կողմ, ու ինքը այդ հայտարարությամբ հավասարացրեց, որ թե ադրբեջանական կողմը եւ թե հայկական կողմը այդ 30 տարի ինչ որ խոսացել են, հավասարապես աղբ են։ Հա մերոնց խոսացածը, հա նրանցը։ Ու ինքը այդ Գանդին, այդ Հիսուսն է, որ հեսա իջել է ու իր կետն է բերել, իր նոր կետից է սկսում։ Ու ինքը նոր բանաձև է բերել։ Ոնց կարա առաջատար աշխարհը իր բանաձևը չհասկանա։ Ու ասում է, մենք հիշում ես Դուշանբեում լիֆտում, ես քեզ սեր խոստովանեցի, դու ոբշեմ համբուրեցիր ինձի պատասխանը, սիրո խոստովանանքի եւ այլն եւ այլն։ Տիպը ես կասեմ, լուծում ընդունելի լինի Ղարաբաղի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի համար, դու էլ կգնաս Բաքվում այդ նույն բանը կասես, ու մենք սաղս դրուժնի իրար հետ կսկսենք ապրել։ Այ այդ տուֆտալ, այդ իրա գլխից չի գալիս, էս միտքը, ժողովուրդ ջան։ Այդ կանայք հանուն խաղաղության, այդ Լարայի տրեյնինգները, Լարիսա Մինասյանի էշությունները, այդ կրիզիս նայ գրուպան, այս դեբիլներին, որ տանում են ինչ-որ տրեյնինգների, conflict resolution-ի, հա, կոնֆլիկտի լուծման, այսպես համակարգված մոդելների վերաբերյալ դասախոսություններում, իրանց ասում են, որ եթե դու ինչ-որ այդտենց ժեստ անես խաղաղության, դիմացին էլ այդ ժեստից կանի ու դու կսկսես այդտենց հանուն խաղաղության աշխատել, ու տենց դու կունենաս այդտենց երկկողմանի խաղաղություն, and peace and quiet and happiness and freedom։ Այս ապուշ ռոզվի բաները սրանց ուղեղները լցնում են, դրա համար ինքը տենց աղանդիպես, ինքը հավատում է, որ չի կարա արևմուտքից իր ուղեղի մեջ մտած այդ ապուշությունը հանկարծ տեղ ուրիշ ենթատեքստ ունենա, էլի, որ ինքը իրականում դա փորձարկի ու ինքը ոչ մի բան չստանա։ Դա մեր դիվանագիտական դպրոցի բանակցային գործընթացի հետ աղերս չունեցող տեսանկյուն է, դա մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրության տեսանկյունից մեր ռազմավարական շահերի հետ աղերս չունեցող տեսանկյուն է, չկա մեր սահմանադրությունում այնպիսի կետ, ըստ որի մեր որևէ պայմանագիր միջազգային, որը բխում է մեր ազգային շահերից, պետք է ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար, մենք չունենք նման պարտավորվածություն։ Ու ինքը նեղանում է, ու դրա համար բոլորը խնդում են իր վրա, որովհետև ինքը genuinely նեղանում, ինքը իսկականից անմեղոր են, միամտորեն, խոս խանձողի գեղցի, խոս խանձողի միամտությամբ, ինքը նեղանում է, որ դու Ալիև, դու ինձ խոստացար նույն բանն ես ասելու, ու դու չես ասում։ Էս այն բանաձևը, ոնտեղ ամբողջ սենյակը նստած սպասում է, արդեն քանի ամիս է սպասում են, ասում են՝ մի հատ քո բանաձևը ասենք, հիմա ասա իմանենք ինչ ես ասում։ Ու էլի ասում է, ընդունելի լինի, ես ինչի համար, այն ինչի համար, այն ինչի համար։ Ես ժեստել եմ, այլն էլ խոսում ա, ասում ա, այդ սաղ այդ համայնքը, որ ասում ես, որ յանը ընդունում ես, ուզում ես մեր հետ խաղասերել ես, ընդունելի լինի մեր ժողովրդի համար, մեր ժողովրդի համար ընդունելի է այն լուծումը, ըստ որի մեկ դուրս ա գալիս հայկական զորքը մեր նշած տարածքներից, երկու մտնում ա մեր մի միլիոնանոց բոլոր Ղարաբաղի ադրբեջանական համայնքը ընդեղ ապրելու, երրորդը տենց միասին ապրում են, շատ խաղասեր, շատ բարեկամաբար, շատ չգիտեմ ինչ, չորրորդ դրանից 4 տարի անց միասին հանրակրվել իրականացնում ու որոշում են, թե որը լինի Արցախի կարգավիճակը, 5-րդ ոնցն էլ որը լինի Արցախի կարգավիճակը, Ադրբեջանը երբեք չի ընդունելու, որ ինքը որպես այսպես բազմազգ, բազմամշակութային գեղեցիկ պետություն հանկարծ այնքան վատը լինի, որ հայը չուզենա այնտեղ ապրի, խիչը պետք է հայը ուզենա այնտեղ ապրի, դուք էլ հանրակրվեի կգնաք ու կորոշեք մաքսիմալ ինքնավարություն Ադրբեջանի կազմում։ Եթե դու մինիմալ հարգանք ունեցած լինեիր մեր պետական ինստիտուտների հանդեպ, այլ ոչ թե քո հիմար աննախադեպով տարված լինեիր, դու կգնայիր եւ կզրուցեիր Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ, իրենց բոլոր թիմերի հետ, դու կհասկանայիր Դավիթ Շահնազարյանի տեսլականը, դու կհասկանայիր ինչի ժողովուրդը 96 թվականին ԼՏՊ-ին ասած ռադդ քաշիստուց Շուշան Զավակ, հա՞, ու դու կիմանայիր, որ Շուշան Զավակի կոնցեպտը նշանակում է, որ չի կարելի բերել նորից դարձնել միջազգային օրակարգ, ինչքան էլ կնգատ ուղեղը կանայք հանուն խաղաղության կազմակերպությունում տշած լինեն իրենց խաղաղասիրության գանդիական էշություններով, որ այս դարում apply չեն կարա լինեն։
չի կարելի խայտարակել պետությունը այս աստիճան զոհ գնալով ձեր թավշյա ինչ որ երազանքների։ Մենք չենք կարող ունենալ այդ իրավական պետությունը ժողովրդավարական հիմունքներով, եթե մեր անվտանգության խնդիրը լուծված չէ։ Չի կարող որևէ զինվորի մա այնպես մեկնաբանվել ամբողջ զոմբիական նիկոլական մամուլից, մի ամաչեք հարգելի մտավորականներ, տեսեք, որ այդ կողմից է միշտ փչում կամին, որովհետև Նիկոլն ա եղել դրա ներկայացուցիչը, Նիկոլը դեռևս 99 թվականին ներկայացրել է, որ նման ինքնասպանությունների դեպքեր, երբ որ եղել են ապրիլի 7-ին, ասել է, որ իշխանությունը ապրիլի 7-ին հայ մայրերին նվերաբերել ինքնասպան եղած զինվորներ։ Այդ ամուտիլովշիկ դեղին մամլո խմբագրի լեզվամտածողությունը, դա է իր աշխատելավոճը։ Մի ասեք, որ ինքը նոր է, մի ասեք, որ ինքը տեղյակ չի, ինքը միշտ է ունեցել այս տեսլական Արցախի հիմնախնդրի եւ բանակի հանդեպ, եւ Սորոսի կազմակերպությունները եւ ամբողջ անգլոամերիկյան եւ նատոյական համակարգը նման ինֆոմեթոդաբանությամբ է առաջնորդվում երրորդ աշխարհի երկրներում մարդկանց ուղեղները ուտելու, հասարակությունը պարակտելու եւ մեկը մյուսին հանելու դեմ, երբ որ իր այս կամ այն գեոքաղաքական խնդրի իրականացմանը հանկարծ խոչընդոտ է դառնում ազգային միաբանությունը, ինչին ականատես եղան ապրիլյան պատերազմի ժամանակ։ Այդ միաբանությունն է, որ թուրքական, իսրայելյան եւ ադրբեջանական կողմը համալրված անգլիական, ամերիկյան օքեյներով փորձում էր ջարդել, որովհետեւ դա են այդ դասն է սովորել ապրիլյան իրենց պարտությունից։ Նա է, որ Նիկոլն է, որ առաջինը հրաժարվել է ապրիլյան հաղթանակից հետո մեր լավագույն ձեռքբերումներից բանակցային, որը ներկայացնում էր Արցախի դեֆակտո սահմանը ամբողջովին ընթերնելի միջազգային հանրությանը, որպեսզի իրենք իրենց սեփական աչքերով տեսնեն, թե ինչ է կատարվում սահմանին։ Եվ քանի որ ինքը կամավոր հրաժարվել է այդ կետերից, կամավոր ինքն է ամբողջ դատական համակարգ, ամբողջ պետական ռեսուրսը վատնում, որպեսզի ապացուցի, որ Սերժ Սարգսյանին պետք է ատեք եւ Քոչյանին պետք է ատեք, իսկ իրեն պետք է սիրեք, ինքը այդ նույն ձևով թարգմանում է այդ հիմար աննախադեպությունը բանակցային պետական լեզվի մեջ։ Ինքը իրավունք չունի դա անելու։ Դուք իրավունք չունեք ընդամենը 30-ամյա պատմությունը բաժանելու նորի եւ հնի։ Իրավունք չունենք մենք մեր պատմությունը ուրանանք, ձեռքբերումները պահում ենք, սխալները շտկում ենք։ Սա պետք է լինի ամենատրամաբանական լուծումը, եւ ոչ այլ կերպ, ուրիշ ձև չկա լուծում։ Ինքը իրավունք չունի նման ձևով իրան պահի։ Էլ չգիտեմ ոնց բացատրեմ, քանի ձևով բացատրեմ։ Ժողովուրդ ջան, գեոքաղաքականությունը կատակ չի այսօրվա աշխարհում։ Երկու քաղաքակրթություններ գնում են բախման։ Այսօր Մարկ Էսպերը, Պենտագոն պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Չինաստանի հանրապետությունը հանդիսանում է համաշխարհային օրդերը, ինչպես է the world order, համաշխարհային հասարակարգի թիվ 1 թշնամին, թիվ 1 վտանգը։ Նույն բանը ասում է Ռուսաստանի մասին, նույն բանը Իրանի մասին։ Մենք պետք է ճիշտ դիրքավորվենք եւ մեր դիրքերը առհասարակ չզիջենք։ Իրանք հիմա գալու են կոտրեն մեր այդ միաբանվածության ոգին, եւ նա արդեն կատարել է հայտարարություններ, որով լեգիտիմացնում է թուրքերի առաջիկա հարձակումը, այնպես որ նրանք հարձակում գործելուց կարող են ապացուցել, որ հայկական կողմը իրականացրեց այնպիսի գործունեությունը, որի առաջացան իրական սպառնալիքներ, եւ իրական սպառնալիքների հիմնավորման դրույթի ձեռներով միջազգային հանրությունը առավելությունը կտա թուրքական ու ադրբեջանական կողմին։ Ու ինչքան Նիկոլիկ ուզումա թողի մեջքա, ինչքան ուզում եք սմայլիկ դրեք, դուք մեկը լսելու եք ու հասկանաք, լսելու եք ոչ թե սովորեք։ Ես երբեք չեմ տեսել Մամեդյարովը նստած այնպես ծիծաղա, որ իր մարմինը ցնցվի։ Ես այնպես բան չեմ տեսել։ Ես չեմ տեսել, որ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը այնպես խոսեն, որ նույնիսկ ժուրնալիստները նստած սենյակում հրհրան ու խղճան։ Հիմա անդրադառնամ այս տխմարի օրակարգին, որը գնացել էր Մյունխեն։ Մյունխենի անվտանգության այս ֆորումը ինքը արդեն անվտանգություն բառն է կրում, չէ՞։ Կատարվում է միջազգային ճգնաժամի արտացոլանքով։ Անվանումն էր այս կոնֆերանսի «Աշխարհը առանց արևմուտքի», որովհետև արևմուտքը, այսինքն բուն Եվրոպան, գտնվում է խորակույն ճգնաժամի մեջ, իր ինքնության հասկացողության, իր բանակային կազմակերպվածության, մնալ ՆԱՏՕ-ի կազմում թե չմնալ, ինչպես համագործակցել Թուրքիայի հետ, ինչ կատարել մերձավոր արևելքում, ինչպիսի պահված կընդունել Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի հետ, ինչպիսի համագործակցություն իրականացնել Չինաստանի հետ եւ այլն եւ այլն։ Սա հրաշալի հնարավորություն է, որպեսի մեր պես պետությունը, որը ունի չլուծված նման աշխարհակաղակական կոնֆլիկտ, հանդիպի տարբեր երկրների ղեկավարների հետ եւ անպայման շեշտի անվտանգության տեսլականը, մեր պետության անվտանգության տեսլականը, խոսի Արցախի հիմնախնդրի ցեղասպանության ճանաչման եւ մեր մերձավոր արևելքում ունեցած
ստրատեգիական դիրքի մասին, խոսի Սիրիա հայերի մասին, Իրաքի հայկական համայնքի մասին, ներկայացնի Ադրբեջանը եւ Թուրքիան որպես համագործակցող իգիլականների origin, ահա Ադրբեջանը իգիլականներ տվող երկիրը եւ Թուրքիան իգիլականներ պատրաստող երկիրը, ներկայացնի օֆշորային Ալիևյան կլանները, ներկայացնի, որ դրանք են տարածաշրջանային անվտանգության առաջին այսպես մեծ սպառնալիքները, խոսի Արցախի հիմնախնդրի մասին, հենց այդ տեսանկյունից, սակայն ես նայեցի իր էջում Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի հետ հանդիպումը, Նորվեգիայի վարչապետի հետ հանդիպումը, ես նայեցի մի քանի լիդերների, այնտեղ հյուսիսային Մակեդոնիա եւ բանը Բուլղարիան, որոնք այդքան էլ այնտեղ աննշան են, ես նկատեցի մի բան, ես տեսա, որ եւ ինքը բոլոր այս լիդերներին, որ հանդիպելա, բացի Բուլղարիայից ու մի քանի երկրներից, որտեղի բրդի տնտեսական համագործակցությունն է խոսում, Ձունգայիրա գլխին, ոբշեմ, որտեվ քանի դու դեռ մարդ ես նստացնում ու Իկրայի պատմության համար Նարեկ Սամսոնյանին ՀԿՑ-ի ես տանում, ոչ մի բուլղարացի քո երկիր չի գալու, ես քեզ այդ նախորոք ասում չհոգնես, հանկարծալ անդեղակ չերևաս ու հայկական համայնքը քնած չի, մենք սաղս խոսալու ենք, որտեվ դու օգտագործեցիր այս հրաշալի առիթը, ոչ թե որպեսի խոսես Արցախի հիմնախնդրի մասին ու մերձավոր արևելքի մասին, այլ դու բոլորին հատիկ-հատիկ ողոքեցիր քո սահմանադրական դատարանից, այս սուեր ժողովուրդ, հատիկ-հատիկ նայել եմ, սաղի մոտ նստած, լացում էր սահմանադրական դատարանից ու ասում, որ ինչպիսի լավ բան է այդ հանրակվեն, որ ինքը կազմակերպել է, Նորվեգիայի ղեկավարին ասած, որ ինքը շատ է ցանկանում, որ նորվեգական դիտորդները գան իր հանրակվեն տեսնեն ու տեսնեն ինչքան թափանցիկ է, հա, եւ այնտեղ ասում է, որ նախկինները չեն թողնում, ասում է, ես աննախադեպ հեղափոխություն եմ արել, վայս աննախադեպի մասին հիշացրեք այս բանը, որ խոսեցելա աննախադեպ, ոբշեմ, ադրբեջանցիների մինի հեղափոխությունները, մի հատ անդրադառնամ, ես էլ ասում եմ ինչ մտքից ստրավ, anyway, ասում է, որ ինքը իրականացրել է հեղափոխություն, բայց դա ավարտելու համար, ասում է, մենք ունեցանք սկզբում էմոցիոնալ հեղափոխություն իրականացրեցինք մարդկանց սրտերում եւ հոգիներում, որտեղ մենք հայտնաբերեցինք, որ հայերի սրտերում եւ հոգիներում բուներ դրել ժողովրդավարության հանդեպ, չգիտեմ ինչ, բլա բլա բլա, եւ հիմա որպեսի դա իրականանա, մենք ուզում ենք դա դարձնենք ինստիտուցիոնալ, եւ որպեսի դարձնենք ինստիտուցիոնալ, մեզ խանգարում է սահմանադրական դատարանը, եւ չի թողնում, որպեսի, հա, եւ կան խոչընդոտներ, ինքը նախկիններին նկատի ունի, բայց ժողելա, որ ինքը որ նախկիններն ասում, ես ասես լայվեր եմ անում, ասում եմ, չկա տենց former ones-ը կոմենկոմ, հա, ինքը տենց, ոբշեմ, ասում եմ, obstacles, խոչընդոտներ կա այս կոմենկոմ, հուսամ դուք մեզ կօգնեք, տիպը կամ փող տվեք, կամ էլ ես Հրայր Թովմասյանին այս կանեմ, այն կանեմ, դուք էլ օքեյ կտաք, ու տենց ներկայացնում է համանդրական դատարանին որպես exclusive-ն ՀՀԿ, ինչ որ բոլորը Սերժ Սարգսյանի մարտիկ են, ինչ որ տենց ձևով է ներկայացնում. Ուրեմն Թավիշ, Նիկոլ ու Նիկոլի կնիկ, ես ձեզ վերջին անգամ եմ ասում, հանուն ձեր լավ, ես ձեզ վերջին անգամ եմ ասում, բոլոր այս պետությունները, նույնիսկ Նորվեգիան, որը ունի դեսպանատուն Հայաստանում, այլ Վրաստանում, բոլոր այս պետությունները ունեն ամեն վարկյանական ուղակի upgrade, վարկենական լրահոս ունեն այն ամենի մասին, ինչ կատարվում է Հայաստանում. Եվ սա ոչ թե նշանակում է, որ մենք պետության դեմ ենք աշխատում, ընդդեղ գնում ենք Եվրոպային ձեր վրա ենք բերում, Վենետիկին ձեր վրա ենք բերում, այլ մենք ունենք միջպետական, միջազգային պայմանագրեր, համաձայնագրեր, արդեն տարիներ է, ձեր ամբողջ Թավիշը տարիներով գոռում էր, որ մենք Եվրոպայի հետ այդքան էլ սերտաճած չենք, ձեր Թավիշի կողմից չսիրված եւ փնոված նախկինները, նույն ՀՀԿ-ն, կարողացել է Եվրոմիության հետ ունենալ համապարփակ եւ online-ված համագործակցության այս համաձայնագիրը, եւ ունեցել է համապատասխան համաձայնագրեր թե Վենետիկի հանձնաժողովի հետ եւ թե ԵԽԽՎ-ի հետ, ու դրանք ոչ թե դեկորատիվ են, ինչպես ձեր ուղեղները, այլ դրանից բխում են կոնկրետ պարտավորվածություններ, մեր պետությունը դրանք իրականացրել է ու իրենք շփումների մեջ են եղել մեր բոլոր իշխանական էլիտայի հետ, իրենք տարիների ընթացքում օրինակ շփվել են Լենոն Նազարյանի չսիրած իր ֆրոյդական ենթագիտակցական վախի աղբյուր Արփինե Հովանիսյանի հետ, ու տեսել են ընտիր մակարդակ հմուտ պրոֆեսիոնալ, տեսել են հմուտ պրոֆեսիոնալ Դավիթ Հարությունյանին, տեսել են հմուտ պրոֆեսիոնալ Վիգեն Սարգսյանին, իրենք տեսել են հմուտ պրոֆեսիոնալ Արմեն Աշոտյանին, իրենք շփվել են Հոյդայի ամբողջ լոբիստական թևի հետ, մեկը մեկից հմուտ պրոֆեսիոնալներ, եւ իրենք արդեն ունեն որոշակի ստեղծված պատկեր, խճանեկար, թե ինչ ասել է հայ այսպես տեխնոկրատ պատրաստված կադր, որը ներկայացնում է իր պետության այս կամ այն բարեփոխման գործընթացի իր նշաձողը, իր նիշը, իր հատվածը,
դուք գնում եք այնտեղ, ասում եք այդ մարդկանց ու մեք դուք խոսացել եք, ընդ որում քո ջարդված հիմար անգլերենով ու բավականին աղքատ այդ տեխնոկրատիայի բառապաշարի տեսանկյունից շատ աղքատ լեզվամտածողությամբ, ասում ես, որ այն մյուսները, ում հետ դուք խոսացել եք, իրանք բոլորը վատն են, քխն են, ես եկել եմ դեմոկրատիկ հեղափոխություն եմ արել, ու քեզ ամբողջ Եվրոպան ասում է, ջանիկս, այս կոնֆերանսը, որ մենք ստեղ կազմակերպել ենք, դա նրա մասին է, որ այդ 90-ականների նեոլիբերալիզմի համար կատարվող իբր թե ժողովրդավարական այդ հեղափոխությունները ոչ մի ռեալ արդյունք չեն բերել այն առումով, ինչ առումով, որ խոստանում էին, այս ճգնաժամը, որ կոչվում է աշխարհն առանց արևմուտքի, հենց դրա մասին է։ Մակրոնի ասած գոյություն ունի այսօր ժողովրդավարության ճգնաժամ, գոյություն ունի առհասարակ կապիտալիստական մոդելի, հենց նեոլիբերալ մոդելի ճգնաժամ։ Դու եկել իրան ասում ես, ես տեղ նեոլիբերալ ժողովրդական հեղափոխություն եմ արել Հայաստանում, փոխտուր ես ազատվում իմ սահմանադրական դատարանից։ Նորվեգիայի ղեկավարը եւ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը երկու կանայք են, մեկը դեպ Նորվեգիայի դեպքում ասեց, իսկ որոնք են այդ խոչընդոտները, ասենք դու խոչընդոտ ասելով ինչի նկատի ունես, ու երբ որ Նիկոլը պետի պատասխաներ, այդտեղ ռոլիկը կտրվում է, այս են ռոլիկներն են, որ Նիկոլի էջում են։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը խոսում է, ասում է, այո, մենք լսել ենք, որ դուք այսպես ինչ որ այսպես հանրակրվես, համանդրական ինչ որ այդպես փոփոխություններ, բարեփոխումներ եք ուզում կատարել, we are very concerned, մենք շատ մտահոգ ենք որոշակի երևույթների հետ այս կոմենկոն, ու ելի այնտեղ ռոլիկը կտրվում է։ Ինչի է ռոլիկը կտրվում, Նիկոլ։ Այն հատվածը, որ Մերկելը խոսում է Վենետիկի հանձնաժողովի վերաբերյալ, հայերեն թարգմանության մեջ կորում է, հետո հանկարծ հայտնվում է, ու դուք ամբողջ ձեր թավշյա դեղի լրագրողներով հանդերձ լցվում եք, ուզում եք ապացուցեք, որ դա թարգմանչի մեղքն է եղել, թարգմանիչը ինադու հանել, նույնիսկ ես կարծում եմ, նույնիսկ թարգմանիչն է հանել, ինադու չի հանել, վախից է հանել, որտեղ դու եզի տղայիս, իրան կհանես գործից, կվռնդես, կամ ինչ-որ էշություն կբռնես, բզիկ կբռնես վրան, գլխին կսարկես։ Այս էլ քո թափանցիկագույնը։ Ինքը, ուրեմն հարգելի ընդդիմադիր կուսակցություններ, ներխորհրդարանական եւ արտախորհրդարանական բոյկոտի ճամբարի ջատագովներ, որ ասում եք, որ քանի որ այս ամբողջը հակասահմանադրական է եւ ճիշտ եք ասում, չեք կարող դրա մեջ որևէ մաս ունենալ, ճիշտ եք ասում, որովհետեւ դրանով դուք կդառնաք հանցագից, ուրեմն հասկացեք, որ եթե Թավիշը օգտագործում է նման բարձրակարգ միջազգային հարթակը պետական խնդիրները, անվտանգության խնդիրները բարձրաձայնելու փոխարեն, իրենց նեղ իմ քայլական, քայլարաստական ինչ-որ շահեր լուծելու համար, դուք պարտավորված եք բոլորդ միասին մեկ հայտարարությամբ, ՀՅԴ-ը, ՀՀԿ, ԲՀԿ, ԼՀԿ, պարտավորված եք պատրաստել մեկ ամբողջական անգլալեզու փաստաթուղթ, այդ փաստաթուղթում ներկայացնել, հիմնավորել այդ հանրակրվեի ամբողջ հակասահմանադրական եւ հանցավոր էությունը շիվ առ շիվ տերևար տերև բոլոր հոդվածներով, ներկայացնել, որ այս հանրակրվեին միմիայն կողմ է քվեարկել կոնսենսուսով, եզակի կոնսենսուսով միայն իշխանական պատգամավորական թիմը ազգային ժողովում, ինչը դեմ է եվրոպական պարլամենտարիզմի ոգուն, առավել եւս գերմանական պարլամենտարիզմի ոգուն, որից իր արևին ինքն իրան ներկայացնում է Նիկոլը, որ ոգեշնչված է, անգլերենով պատրաստում եք, գերմաներենով պատրաստում եք, իտալերենով, ֆրանսերենով, որտեվ մենք ԵՄ-ի հետ համագործակցության ծրագիր ունենք եւ մենք պետք է օգտվենք Եվրոպայի ժողովրդավարության բոլոր բարիքներից, բոլոր դեսպանատներին, բոլոր այս երկրների ղեկավարներին, դուք պետք է ուղարկեք եւ բացատրեք, որ սա դեպի միապետություն տանող կարճագույն ճանապարհն է եւ սա նահանջ է, նահանջ է մեր ժողովրդավարական բնագավառի այն ձեռքբերումներից, որոնց շնորհիվ մենք մոտենում ենք իրավական պետություն իսկապես կառուցելու այս մեր գեղեցիկ, մեր այսպես զավետնայ միջտա, մեր երազանքին։ Պետք է դա ներկայացնեք մաքսիմալ ձևով իրավական հաստատագրմամբ, իրավական փաստագրմամբ, որովհետև սա այս Թավիշի կարճատես քայլը, ինքը շատ թանկ է նստելու մեր հասարակության վրա, նույն ինքը Արցախի հիմնախնդրով եւ նաեւ ցեղասպանության ճանաչման հիմնախնդրով, որովհետև նման համանդրական կարգի տապալման հանցավոր իրադարձություն ամբողջովին ազդելու է մեր երկրի միջազգային նշաձողային հեղինակության վրա։ Բոլոր այդ նշաձողերով, բոլոր ռեյտինգային սանդղակներով մենք կամ տուգանքի ենք ենթարկվելու, կամ պարսավանքի,
կամ կամահարանքի, մենք չենք ստանալու այն դիվանագիտական դիվիդենդները, որոնք ստանում ենք ճիշտ վարկագից ներկայացնելու ժամանակ, մենք չենք ունենալու հավասարը հավասարի հետ դիվանագիտական պարլամենտական հարաբերություններ ստեղծելու ընդունակություն, մեզ նայելու են որպես բանանյան հանրապետություն, բանանային հանրապետություն, եւ մենք սրանով եւս ավելի առավելություն ենք շնորհելու ադրբեջանական դիվանագիտական ցանկացած լոբիստական նախաձեռնության Եվրոպայում, որը անպայման ուզում եմ հիշեցնել, ամբողջովին օգտվում է թուրքական եւ պրոիսրայելական լոբիստական կազմակերպությունների բարիքներից, թե ֆինանսական միջոցների առումով, թե իրենց սպասարկող այն միջազգային իրավաբանական ֆիրմաների ծառայությունների առումով, որտեղ գոյություն ունեն կարևորագույն լոբիստական դեպարտամենտներ, որոնք իրականացնում են տվյալ պետության բարձրագույն ներկայացուցիչների հետ որոշակի լոբիստական կապերի միջոցով իրենց հարցերը լուծելու քաղաքականություն։ Մենք վճարովի են բոլորը, հատկապես ես գիտեմ անգլիական, գերմանական, ամերիկյան ֆիրմաներ, որոնք ունեն մասնագիտացված նման ուրեմն բաժանմունքներ, որտեղ անպայման պետք է մենք ստեղծենք հակակշիռը, հայկական լոբինգով զբաղվենք։ Հիմա այն պահը, որ մոռացել էի հիշացնել, որը անպայման շատ շատ սխալ տեսա, այն ինչ որ Նիկոլը ներկայացրեց, ասում եմ, քանի դեռ ինքը կրկնում էր Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի դրույթները ինքնորոշման իրավունքի վերաբերյալ, անվտանգության վերաբերյալ, ինքը օքեյ էր, ու մեկ էլ սկսեց ասել, որ ինքը իրականացրել է մինի հեղափոխություններ բանակցային գործընթացում։ Այս տերմինը, այս ֆրազը ինքը կրկնեց, այս նախադասությունը ինքը կրկնեց երևի մի 3-4 անգամ, ուղղակի զավեշտ ստեղծելով, զավեշտալի ռեակցիա ստեղծելով ամբողջ դահլիճում։ Ուրեմն թավիշներ եւ թավիշի հետեւից հիպնոսի տակ գնացածներ։ 21-րդ դարում խայտարակություն եւ ամոթանք է խոսել տնտեսական հեղափոխության մասին։ Մեկ, չկա այդպիսի բան, քաղաքագիտություն, իրավագիտություն, միջազգային գեոգրաֆական սկզբունքներ այնպես են զարգացել, այնքան առաջ են գնացել, որ այնտեղ տեղ չկա նման սիրողական, այսպես նեոլոգիզմների համար, որոնք հիմնավորված չեն գիտական առումով։ Չկա տնտեսական հեղափոխություն, չկա էմոցիոնալ հեղափոխություն, այս բոլորը պոպուլիզմի հարթույթում է դիտում։ Եվրոպան ես ներկայացրել եմ, ինչու Եվրոպան տոլերանտ չէ ցանկացած նման պոպուլիզմի հանդեպ։ Իրանք պոպուլիզմ չեն ընդունում, որտեվ ունեն երկրորդ համաշխարհայինի դարը փորձը, եւ ոչ վաղ անցյալում ունեն Իտալիայում, Իսպանիայում, նույնիսկ Գերմանիայում եւ մասամբ Հունաստանում պոպուլիզմի արդյունքները։ Եվրոպան դրա դեմ պայքարում է բոլոր քաղաքական ուժերը, կենտրոնամետ հատկապես, որոնք վայելում են ժողովրդի այսպես աջակցությունը, իրենք դեմ են պոպուլիզմին։ Առավել եւս ֆիքսեք, գոյություն չունի Արցախի հիմնախնդրի լուծման բանակցային գործընթացում մինի հեղափոխությունների կոնցեպտ։ Չկա տենց բան։ Հասկանում եմ, որ երբ որ Նիկոլը կամ իր տիկինը իրանց դեղին մամլո միջոցի անանուն խմբագրականներով ինչ-ինչ բարեր են սղացնում ձեր վրա, ու դուք չունենալով համապատասխան դեմոսյան գիտելիքները, հալածյուղի տեղ եք դրանք ընդունում, հիմնավորելով ձեր մեջ կուտակված ինչ-ինչ ատելություններ, ինչ-ինչ այսպես չկայացած իրավիճակներ ձեր կյանքի եւ այլն եւ այլն, այդ շատ հարմարավետ փափուկ բարձա սեփական սխալների վրա աշխատելու փոխարեն գնալ ու քանդել ամբողջ պետությունը։ 90-ականներին ես եղել եմ այդպես 13 տարեկան, այդ կողմերը տեսել եմ, թե ոնց է ցնդվում մի ամբողջ հասարակություն, ես չեմ ուզում, որ մենք նորից ցնդվենք, չի կարելի։ Ինքը, երբ որ խոսում է նման տերմինաբանությամբ միջազգային հասարակությունում, միջազգային հանրությունը ոչ փողոց փակող է, ոչ դմդմփու գորացող է, այնտեղ գործում են հստակ ինստիտուտներ, գործում է տնտեսական լոբինգը, քաղաքական լոբինգը, ռազմավարական լոբինգը, գործում են ժուրնալիստներ, որոնք այդ լոբիստական շահերը ներկայացնող մամլո միջոցների աշխատողներ են։ Այնտեղ կա շարունակական օրակարգ, այնտեղ կա արցախյան հիմնահարցով զբաղվող մարդկանց շարունակելի օրակարգ, որոնք իրենց համապատասխան մամլո միջոցների ներկայացուցիչներ լինելով հանդերձ, անկախ իրենց տարիքից, իրենք կարող են լինել շատ երիտասարդ, իրենք կարող են լինել լորանշանակ եւ այլն եւ այլն, բայց իրենք օրինակ այնտեղ The Economist, Financial Times, չգիտեմ Wall Street Journal, այնտեղ գերմանական մամուլ, անգլիական մամուլ եւ այլն եւ այլն, բոլոր այս թերթերը, բոլոր հրապարակումները իրենք ունեն իրենց հոդվածաշարով որոշակի արցախյան հիմնահարցի վերաբերյալ բանակցային պատմական փաթեթ։ Եվ այնտեղ կա որոշակի տրամաբանություն, կա որոշակի օրինաչափությունների շղթա, որոնց տրամաբանության ներսում ձևավորվում են այդ հերթական բանակցությանը ներկայ գտնվող լրագրողների հարցերը։
Երբ որ իրեն գալիս են այդ շրջանակներում իրենց հարցերը տալու եւ դուրս է գալիս ձեր Թավիշը, ասում է, ես քանի որ հեղափոխություն եմ արել իմ երկրում, ուրեմն հեղափոխություն եմ անում նաեւ բանակցային գործընթացում, դուք չեք կարող միջազգային հանրությանը ապացուցել, որ դե գիտես ինչ կա, Իրա ջան, իրավիճակը փոխվել, ես չեմ գալու տուն ու սենց բաներ, ընդեղը տենց պանտի, տենց մի գրայթ մի կակոյ ռոլի, ընդեղ չի անցնում, չի անցնում, ընդեղ մենք պատասխանատու ենք մեր անվտանգության համար, այն անվտանգության համար, որը ես ուզում էի հատկապես շեշտեի հետևյալ դրույթը։ Բոլոր նրանք, ովքեր ասում են, մեր երեխեքը խի են Արցախում ծառայում, ես գիտեմ, որ մամլո միջոցներից է գալիս, Նիկոլենց, չէ, Նիկոլենց Թևնա դա, Սորը Սենց Նիկոլենց, իսկ Սորը Նիկոլի իշխանության մեջ նստած սիրուն աշխատում, անց որ միասեք, Սորը ինչ կապ ունի, ուղակի կապ ունի։ Եվ որ ասում եք, ինչի են Արցախում զորամասերում մահացողները հայաստանցի, դա նշանակում է, որ դուք արդեն իսկ մարսել եք սրա տված պարակտիչ տաբլետկեքը, դուք պարակտում եք Արցախը Հայաստանից։ Նախ, Արցախի ցանկացած զորակետում ծառայող ցանկացած զինվոր ինքը հայ է, ինքը գյումրեցի չի, երևանցի չի, արցախցի չի, հայաստանցի չի, սփյուռքայ չի, ինքը հայ է։ Ավրավել հայ, քան մեկը կարող ես գալ կանգնած լինելով առաջնագծում, ուրիշ տեղ ես աշխարհում չկա։ Երկրորդ կետը, Արցախում կանգնած պաշտպանել սահման հավասար է Արցախում կանգնած պաշտպանել այն դիվանը, որի վրա դուք ընկած ձեր առաջին չակրայով կլավիատուրայի վրա կտկտացնում եք այս էշեշ հոդվածները։ Երբ որ Ալիևը խոսում է, որ Երևանը հին ադրբեջանական քաղաք է, որ Շուշին հին ադրբեջանական քաղաք է, մեզ պարտքով է տվել, այդ նշանակում է ինքը ձեզ սպառնում է պատերազմով։ Այդ նշանակում է, որ նույնիսկ եթե ձերես Թավիշ դեբիլը գնա զիջումների ու աստված չանի ձեր լևոնական էշությունը աշխատեց, թուրքը չի կանգնելու, չի բավարարվելու Արցախով։ Թուրքը մտածում է Զանգեզուր, Սևան, Երևան ճանապարով։ Սաղ թուրքը, մենակ ադրբեջանցին չէ, իրանց մեջ տարբերություն չկա, Նիկոլը կարող է ձեզ համոզի իրանք տարբեր են, բայց դա ինձ չի։ Բոլոր այդ զինվորները պաշտպանում են մեզ բոլորիս, առհասարակ պաշտպանում են հայ ազգի գոյատևման կոնցեպտը ամբողջապես։ Եվ մենք պետք է քայլեր անենք եւ գնանք իսկապես առաջ ազգ բանակ հավատք կոնցեպտով, որտեղ ամբողջ սփյուռքը եւս ինտեգրվում է բանակում ծառայելու համապատասխան համակարգում, երբ որ մենք լինում ենք ավելի տոլերանտ ոչ թե ԼԳԲՏ-ների հանդեպ, այլ օրինակ հայերեն չխոսացող մեր հայրենակիցների հանդեպ, ովքեր սակայն այնքան հայրենասեր են Մոնթեի պես, որ ցանկանում են գալ եւ Արցախը պաշտպանել եւ բանակում ծառայել եւ իրենք տան, իրենց տան այդ երեխեքին այդ հնարավորությունը, լինեն ռուսախոս, թե անգլախոս, թե գերմանախոս, թե ֆրանսախոս, գալ ապրել հայոց բանակում, իմենը ապրել, ոչ թե ծառայել, իմենը ապրել հայոց բանակում։ Մարտունակությունը պետք է լինի մեր կյանքի տեսլականը, հակառակ սորոսականների ասած էշությունների։ Ինքը ապրելակերպ է, ինքը մտածելակերպ է։ Գան ապրեն ու սովորեն հայերենը, սովորեն իրենց զորամասերում, հասկանան հայկական կենցաղը, շենացնեն այդ տեղերը, վերաբնակեցնեն այդ տարածքները։ Երրորդ կետը, Հայաստանը հիմա 2.7 միլիոն է, Արցախը 150,000։ Եթե այդ 150,000-ն էլ մենակ մնան, որպեսի պաշտպանեն մեզ բոլորիս, իրանք կպաշտպանեն, դարդ մի արեք, իրանք անպայման կպաշտպանեն, Արցախցին չի նստի տունը, երբ որ թուրքը գալիս է, Արցախցին կգնա մինչև վերջ կկրվի, բայց դա ձեզ 2.7 միլիոնից չի փրկելու, երբ որ մի քանի միլիոնանոց թուրքական բանակը գա ու Արցախին ոչ բարով հանկարծ փորձի ինչ-որ մի բան անել ու Արցախի վրայով անցնի, ինքը գալու է ձեր հետևից։ Այս է հենց պոպուլիզմը, հենց այս է հիտլերիզմը, որ սկզբում գնաց
չի գիտեմ ընդեղ եվրեյների հետևից, հետո գնաց իր հետ չհամաձայնողների հետևից, հետո գնաց կոմունիստների հետևից, հա ինչ էին ասում, գնաց սրա հետևից, ես ոչինչ չասեցի, որովհետև իմ համար չէին եկել, գնաց այն ինչի հետևից, ես ոչինչ չասեցի, որովհետև իմ համար չէին եկել, հետո մի օր էլ եկան իմ հետևից, ու ոչ մեկ չէր մնացել, որ ինձ պաշտպանել, ես ուզում եմ նայեմ այսով ասմայլիկ դնում, ես ուզում եմ փառավորեմ իրա այսպես մի հատ նայեք էլի, ովա, որտեվ խուճուճը սենց ուղարկում է ի մեջ հետաքրքիր կերպարների, մի վարկյան, մի հատ տեսեք ովա, որ շատ են իրանք թուրք սիրում, առհասարակ այսպես ինչ-որ այդպիսի բաներ ունեն, թուրք սիրողները իրեք հոգի սմայլիկ դնող են, Արամ Հովանիսյան, Գոր Արզումանյան, Աշոտ Բաբայան, կարդանք ձեր անունները, Աշխեն Դալիլյան, Նատալիա Գրիգորյան, Էդգար Մադոյան, Նելի Հովսեփյան։ Բոլորի ուրան այս պրոֆիլները ֆիքսեք ու բոլորին այսպես ուղարկելու ենք բլոգ, որովհետև մեծ մասը, եթե ոչ բոլորը, ես վստահ եմ, բոլորն էլ բան են, fake edge-եր են։ Շատ տարօրինակ կերպարներ են։ Ես խնդրում եմ դուք բոլորը, թենց հիմա ձեր ժամանակը ու ձեր ամբողջ ջանքը, վատնեք ձեր Նիկոլի, չգիտեմ, այն մանրամասները, որ շատ եք սիրում ուտել, ոբշեմ դրա վրա գնացեք, համբուրեք իրան, չգիտեմ, ընդեղ իր այջում ասեք, «Վայ, Վարչապետ ջան, ես ինչ սիրում գեղցի անգլերեն ես խոսում, մեռնեմ քեզ, սկական գլենդելի քիսոյա անգլերենը ալնի»։ Սենց բաներ, գնացեք իրան, այտենց դուխ տվեք, ինքը չի խորշում քցնանքից։ Դուք գնացեք, ձեր էներգիան ընդեղ ծախսեք։ Դուք իմ այջում անելիք չունեք, ստեղ խելացի մարդկանց համար է, ստեղ խելացի մարդիկ են ընդհանրապես հավաքվում։ Ես չեմ հասկանում, դուք թուրքի ինչն եք սիրում։ Հեսա, խնդրեմ, ես չեմ հասկանում, թուրքի ինչն եք սիրում, բայց սիրեք, ոչինչ, խնդիր չկա դրա մեջ։ Այս բոլոր կետերը ֆիքսեք, երբ որ կարդում եք ցանկացած նման հոդված, թե մեր երեխեքը ինչի գնացին, ընդեղ մահացան, չկա ընդեղ ու ըստեղ, չկա իրանք ու մենք, չկա արցախցի հայաստանցի, չկա գյումրեցի երևանցի, բոլորս հայ ենք։ Ու սա այդ հիմնական կոնցեպտն էր, որը գտնվում էր ազգ բանակ ծրագրի հիմքում, ինքը աշխատում էր մեր ազգային ենթագիտակցականում այս հիմնարար գեղեցիկ մտածելակերպը ներդրելու վրա։ Դրա համար մենք ունեինք ռազմահայրենասիրական և եկեղեցու պատմության ծրագրեր դպրոցում։ Եվ այդ ծրագրերն է, որտեղ կրթության նախարարությունը, որը ամբողջովին սորոսական է, հիմա թիրախի տակ է դրել։ Հարցակումը մեր վրա կատարվում է բոլոր ճակատներից։ Բոլոր ճակատներից է կատարվում։ Ուրեմն մենք պետք է ընդունենք, որ մենք էլ բոլոր ճակատներից պարտավոր ենք այս հարցակումներին պատասխան տալ։ Մենք իրավունք չունենք մեր ձեռքերը ծալած նստենք։ Մենք իրավունք չունենք տեսնենք, որ սխալ բանակցություններ են գրում, որ սխալ կոնցեպտներ են լսում, տեսնում ենք պահված ադրբեջանական կողմից, որը երբևիցե չենք տեսել։ Չենք տեսել այսքան ռիլաքսի մեջ ընկած Ալիև։ Դուք այդտեղ պետք է ուրեմն կշրադատեք ու հասկանաք, որ Թուրքիի հետ բանակցելու գնացող մարդը, որ մեր անվտանգության խնդիրների առաջին երաշխավորն է, դա նշանակում է, եթե մենք չունեցանք անվտանգություն, եթե մենք չունեցանք պաշտպանություն, դուք չեք ունենալու ոչ մի իրավական պետություն և ոչ մի ժողովրդավարություն, չի լինելու։ Մոռացեք դա։ Արցախի ազատամարտից անտեղյակ ազգային ժողովով և վարչակազմով դուք չեք կարողանալու ստեղծել ոչ մի իրավական պետություն։ Դուք կարժանանաք Սիրիայի հյուսիս արևելքի և նաև հիմա այս օրերից նաև հյուսիս արևմուտքի ազգաբնակչության ճակատագրին։ Բոլորդ, ոչ մեկի չի խղճալու թուրքը։ Ու փոխարենը համեմատություն տանեք Դանիայի, Շվեդիայի, Էստոնիայի հետ, մի հատ նայեք ովքեր են ձեր հարևանները։ Ու նայեք, թե ինչի հաշվին են այդ ձեր նշած երկրները, ապահովում իրենց անվտանգությունը։ Եթե իրենք իրենց անվտանգության խնդիրները ապահոված չլինեին, իրենք չէին ունենալու ոչ մի տնտեսական աճ։ Ես ժողովրդավարության մասին չեմ խոսի, Շվեդիայի դեպքում, ոչ էլ Դանիայի դեպքում ես չեմ խոսի, ես չեմ ասի, որ ընդեղ իրավական պետությունը հաստատված է, ընդեղ չկա հին արիստոկրատիա, չկա հին էլիտա, որովհետև ես գիտեմ, թե իրանց նավթային ընկերությունները ինչ տեսակ վարքագիծ են դրսևորում նույն Սիրիայում և նույն Իրաքում։ Երբ որ գործը գալիս է ռեսուրսներին, երբ որ գալիս է գաղութատիրական ծրագրերին այս կամ այն երկրի տիրույթում սրան նրա ռեսուրսները տիրելու, այդտեղ մոռանում են իրավական պետության ժողովրդավարության հիմունքները, դրանք պատուհանից դուրս են թռցնում ու գնում է սովորական գաղութատիրական հին եվրոպական ճերմակ մարդու ադաթը,
Այնպես որ այն մարդիկ, ովքեր ճունեն ոչ մի համապարփակ տեսլական այն ամենի հետ կապված, որ կատարվում աշխարհում, իրանք առհասարակ չպետք է խոսեն այս թեմաներից։ Ու ով էլ փորձի ձեզ ինչ որը տենց կոնֆետներ ծախի, ինքը ստում է, որովհետև նույն այդ Մյունխենի կոնֆերանսը կրկնում եմ, գումարվել է այդ եվրոպական ճգնաժամի խնդիրները գտնելու ու քննարկելու համար։ Իսկ Մերկելի վրա հույս դնելը մի քիչ մանկամտություն եմ համարում, որովհետև Մերկելի իշխանությունը գնացովի է, ինքը մի տարուց ավել չի տևելու, իր ստեղծած եվրոպական կոնցեպտը արմատներ չի տվել, և Գերմանիայում մեծ փոփոխություններ է սպասվում։ Ես չգիտեմ ինքը ինչով է տենց հպարտանում։ Սա էի ուզում խոսել։ Հանդիպումները սդի հանրակրվեն։ Okay, այս բոլոր կետերն են, որ այսօր հասցեագրել եմ, այսօր չեմ ուզում խոսեմ բանի մասին։ Իրան, Իսրայել, այս բաների մասին չեմ խոսում, երեք անդրադարձել եմ լայվի վերջում երեկվա, կարող եք գտնել այդ մերձավոր արևելքի իրադարձությունների հետևողներդ, շատ կարևոր է այդ թեման, որովհետև Իսրայելը անցել է ուրեմն նոր հարցակման մոդելի Իրանի դեմ, Թուրքիան նոր համագործակցության մոդելի անցել, Թուրքիայից այսպես սպառնացել են Ռուսաստանի Դաշնության հերթական դեսպանին, Թուրքիայում նշանակված, և այդ նոտայի վրա թուրքական կողմը պատրաստվում է այցելել Մոսկվան փետրվարի 17-ին, որպեսի քննարկեն Իդլիբի հարցը, ու ամենայն դեպս ես սա ներկայացրել եմ, գնահատել եմ որպես պատերազմի ալիքի դանդաղ քայլերով առաջխաղացում մեր տարածաշրջանում։ Ուրեմն ամփոփելով հետևյալ եզրակացությունը կատարենք, մեզ պետք է Թուրքի հետ բանակցություններում, Թուրքի հետ բանակցության փորձ ունեցող ցանկալի ռազմական անցյալով ղեկավար, որովհետև Բոլթոնյան բանաձևը, որ մենք պետք է մեր պատմական կարծրատիպերից ազատվենք, չի բխում մեր ազգային շահերից, մեր ազգային շահերից բխում է Թուրքի մաման լացածրած, պամպերսի մեջ լցրած այդտենց ղեկավարը, որը կնայի ցանկալիա Վիտալի Բալասանյանի հայացքով, Վիտալի Բալասանյանի ձենով ու ձևերով, կխոսա Թուրքի հետ ու Թուրքը չի կարողանա տեղից ժաժկալ, այսպես ասած։ Թավշյա կոնցեպտը, որ բանաձևը ընդունելի պետք է լինի Ադրբեջանի, Հայաստանի, Արցախի ժողովրդների համար, ինչպես տեսնում եք, անընդունելի է նույն ինքը միջազգային հանրության կողմից։ Թավշյա կոնցեպտը, որ բարձրացնելով ադրբեջանական Ղարաբաղի ադրբեջանական համայնքի սուբյեկտայնությունը, իրենք կստանային ինչ որ այսպես Կիրթ ու Գրագետ Ալիևի ձեռքից մի նվեր հանձինս Արցախի կարգավիճակի ճանաչման, տապալված է, նման բան գոյություն չունի, հակառակը Ադրբեջանը իր հին թուրք աղվեսի ենթագիտակցականը օգտագործելով, այդ տկարությունը, այդ խոսխանձողի միամտությունը օգտագործեց մեր պետության դեմ, և հիմա կարող է խրող ձևով մեզ սպառնալ պատերազմով, Նիկոլի թույլ տված մի քանի հայտարարություններով հիմնավորելով նման պատերազմական հարցակումը և արդարացնելով իր գործունեությունը։ Մյուս կետը, քանի որ, ինչպես նշեցի, անվտանգության այս կարևորագույն ֆորումը Նիկոլը օգտագործեց ոչ թե մեր երկրի անվտանգության խնդիրները բոլորին լսելի դարձնելու համար, այլ սահմանադրական դատարանի դեմ հարցակում կազմակերպելու համար, առանց ամաչելու, բոյկոտ հայտարարած բոլոր կուսակցությունները պարտավորված են այդ նույն երկրների ղեկավարներին, բոլոր եվրոպական դեսպանատներին և ղեկավարներին ներկայացնել իրենց բոյկոտ անելու հիմնավորումը և ցույց տալ Թավիշի միապետական նկարտումները և ներկայացնել, որ եթե իրենք այդ հանրակրվեին անգամ ուղարկեն դիտորդներ, մենք բոյկոտելու ենք նաև այդ դիտորդների ներկայությունը։ Համենայն դեպս կարող եք մի քանի եւս կետեր այստեղ ավելացնել։ Մյուս կետը, ես չեմ ընդունում, որ մենք ճիշտ զարգացման փուլում ենք գտնվում, երբ որ Մյունխենում Ալիևյան թիմում ազատ-ազատ ֆրֆրում է Միլանի հայկական եկեղեցում ներս ընկած չակերտավոր բլոգեր Տազիկը, իսկ մեր երկրի ԱԱՑ-ն ու ՀԿՑ-ն զբաղված են նման կերպարներին ու Սաֆարովներին Հայաստան բերելու ու դատելու սրբազան գործի փոխարեն, Նարեկ Սամսոնյանին մեղադրական սարքելով, կարելով, գործ կարելով ու առհասարակ ընդդիմախոսների բերանը փակելով, օքեյ։ Այսօրվա եզրակացությունները սա է, այսօրվա մտածելակերպը սա է, եթե ինչ-որ տենց նոր, ինչ-որ տենց այդիաներ գա կամ դուք ունեք ինչ-որ նոր հետաքրքիր իդեաներ, անպայման գրեք, հա, այն մյուս կետը անպայման, այս վերջինը հանկարծ չմոռանամ, նորից ամփոփեմ, բոլոր այն անձինք, ովքեր իրանց համարում են հայ մտավորականություն և այլն և այլն, մի սպասեք, որ ձեզ ինչ-որ հեռախոսազանգ գա, որ դուք դրանից հետո դուրս գաք ինչ-որ ստատուս գրեք, երբ որ տեսնում եք նման խախտումներ Թավիշի կողմից, կոպտագույն խախտումներ,
Այն ժամանակ էլ խոսեք, երբ որ տեսնում եք սորսական հարցակում բանակի ԱԱԾ-ի դեմ, հարցակումներ գեներալների դեմ, երբ որ տեսնում եք Թավշյա պատգամավորուհի, որը վերցնում է ազգային ժողովի ամբիոնը, այնտեղից 3 րոպե շարունակաբար Վիտալի Բալասանյանին, առանց իրեն կոչելու գեներալ կոչումով, անվանում է ստախոս, ադրբեջանական շահերի սպասարկող, քարոշչա մեքենային սպասարկող, մի լրեք հանգելի մտավորականներ, խոսեք, այդ աղջկան կարգի հրավիրեք, եթե դուք իսկապես այդպես Թավշյա նպատակներ ունեք իրավական պետություն կառուցելու, հատկապես դու յոշ, որ սահմանադրությունից բան չես հասկանում, բայց կարաս Տաթևիկ Հայրապետյաններին կանչես մոտը, դու բացատրես ինչի չի կարելի Վիտալի Բալասանյանի մասին խոսել նման ձևով պատերազմից 5 րոպե պակաս, օքեյ? Ո՞տեր ձեր երկուսի ղաֆաներն էլ գլուխներն էլ Վիտալի Բալասանյանը պետքա պաշտպանի։ Այդ ժամանակ դուք ինչ որ գործ արած կլինեք, քանի դուք լուր եք մնում այս բոլոր երևույթների հանդեպ, ու միայն խոսում եք այն պահին, որ ինչ որ զինվոր մահացավ ու դուք դուրս եք գալի ինչ որ տես բարոյա հոկեբանա, ինչ որ տես խրատանի եք արթում, դուք չունեք այդ բարոյական իրավունքը, որ առհասարակ տես վնգվնգակ էլ ձեր տեղից, դուք այդքան չկաք։ Այսինքն այն ժամանակ, որ մենք այդ անարդարությունների մասին խոսել ենք, կոնկրետ ես արձագանքել եմ Քոչարյանի դեմ կալանքի ամբողջ պատմությունը, ՀՀԿ-ի դեմ, այդ character assassination մեթոդաբանության, այսինքն բնութագրի ջախջախում, բնութագրի ոչնչացում, դեղին մամուլական այս տակտիկայի մասին, դուք բոլորդ շատ հարմարավետորեն լռում եք ու սպասում եք, թե ինչ կլինի, լռել չի կարելի, այսքանում։ Ես ձեզ շատ մերսի եմ ասում, որ միացաք, լսեցիք, ով որ նոր է միանում, խնդրում եմ սկզբից լսեք, այս մի լայվը խնդրում եմ լսեք, կարևոր է, բոլորիդ մաղթում եմ շատ լավ, շատ բարի էներգիաներով, սիրուն էներգիաներով լեցուն երեկո, ես միշտ ստեղ եմ ձեր կողքին եմ, մերսի շատ, պաչիկներ ու հաջողություն։